Պարոն Վարդանյան, այս պահին գտնվում եք Արաբ Գիրզին կոմիսարիատում, հավանաբար եկել եք, որ մեկնեք Արցախ, ինչ ասացին։ Իրականում հա ոնց որ ուղարկեց։ Մենք իրականում մեր կազմակերպություն ունենք, որը կոչվում է Բևեռների միացում, եւ մեր իսկ կազմակերպությամբ մենք հավաքագրել ենք բավականին թվով կամավորական մարդկանց, ովքեր որ ցանկանում են։ Ու կան շատ կան, հիմա չեմ ուզում ճիշտ ասածությունը ասել, որովհետև դա ճիշտ չի լինի, դա արդեն մի քիչ ուրիշ բան է, զինվորական գաղտնի։ Դա անհատական չէ, խմբով դուք։ Մենք ջոկատ ենք ազմել, որը որ պատրաստվում է մեկնել Արցախ, երևի հենց այսօր էլ մենք կմեկնենք Արցախ, հավանականությունը շատ մեծ է, որովհետև մենք արդեն կարողանանք մեր զինվորների կողքին լինենք, եւ եթե նու անենք հնարավոր եւ անհնարին, որովհետև մեր զինվորները մի քիչ հետ քաշվում, մենք արդեն զբաղեցնենք իրենց տեղը այս լայնածավալ պատերազմի ժամանակ։ Խնդիրը դրանում նա, որ այսօր մենք պետք է կարողանանք կոորդինացնել մեր պաշտպանության նախարարության հետ։ Հիմա մենք փորձում ենք նաև գնանք պաշտպանության նախարարություն, որպեսզի կարողանանք ճշգրիտ ձևով կոորդինացնելով համապատասխանեցնենք մեր բոլոր գործողությունները մեր բոլոր պետական ինստիտուտների եւ կառույցների հետ։ Դա շատ կարեւոր է, որովհետեւ իսկապես մեր օրասական պայի ենք, իրավիճակ է մեր մոտ, մեր երկրում։ Դուք կարծես, ես ձեր հարցազրույցներից մեկը դիտելեմ, կարծես կանխագուշակել եք, որ լինել Արցախը վտանգված է, այո, ես այն ժամանակ էլ ցանկ մի 3-4 ամիս առաջ հարցազրույց տվեցի, որտեղ որ ներկայացեցի, որ այս իրավիճակի մասին խոսեցի եւ ասացի, որ սա լինելու է եւ պետք է որ մենք կարողանանք ինչի պիտի լիներ ինչ։ Այն որ լայնածավալ պատերազմ լինելու էր, դա այսպես այնպես մենք արդեն գիտենք մեր ովքեր են մեր ուղակի եւ անուղակի ճշնամիները, իսկ իմանալով հանդերձ շնախապատրաստվելը դա շատ մեծ քաղաքական ներքին սխալ էր իհարկե։ Մենք պետք է դա կարողանայինք անել, մենք պետք է արդեն ամեն գյուղում, ամեն սահմանամերձ գյուղում ունենայինք պատրաստի ջոկատներ եւ կամարուականների կողմից իհարկե, եւ նաեւ իհարկե ինչու ոչ աշխարհազորեն, որ այսօր ուզում են փորձել։ Ցել են հա այդ հարցում ինչ է կարծում։ Ոչ թե միգուցե եւ թերացել են, դա հիմա ներկայիս պահին դա այդ պահը չի, որ հիմա ես այդ գնահատականը տամ։ Երբ որ մենք պատերազմը կունենա, ասում են ամեն դեպքում մերոնք անակնկալի չեն եղել, հետաղոզությունը լավ աշխատել է, մի քանի օր առաջ իմացել են, որ հարցային են, բայց իմանալ մի քանի օր առաջ եւ լինել պատրաստված եւ ոչ, դա տարբեր երևույթներ են։ Այսինքն ես իմանալ տեղեկություն եւ նախապատրաստվածություններ, պատրաստված լինել, ասելով ինչ նկատում ենք, պրոֆեսիոնալիզմ, տեխնիկա, պես։ Օրինակի համար ես մի թեթեվ օրինակ բերեմ, տեսեք, հիմա մենք ինչ ենք անում։ Երբ որ դուք դիմում եք զինկոմիսարիատ ըստ մասնագիտության, ըստ եթե դուք երիտասարդ եք, ծառայել եք, դուք եկել եք օրինակի համար հակաօթային պաշտպանությունում, ձեզ ուղղորդում են հակաօթային պաշտպանություն։ Մենք արդեն պետք է դա ունենայինք պատրաստի։ Այսինքն մենք դա պետք է այդ ցուցակիցը տա։ Մենք ունենք հիմա ես։ Մենք հիմա ես սկսվում։ Հիմա տեսեք, մենք դրա վրա ժամանակ ենք ծախսում, հիմա կա կուտակումներ։ Ճիշտ է, կա որոշ խնդիրներ։ Պարբերաբար զանգում էին, ինձ էլ զանգել են, որպես ժամանակին ծառայեց, կանչում էին զորավարժությունների, ինչ եք կարծում, դա հենց դա չէ՞։ Դուք որպես ռեզերվ, երբ որ գրանցված եք, դες կարող են կանչել զորավարժությունները, դուք կարող եք գնալ կամ ոչ, օրինակի համար եմ ասում, բայց հստակ իմանալ, որ օրինակի համար մեկ ամիս առաջ պետք է պատրաստ լինել, ունենալ նախապատրաստված ջոկատներ, դա շատ կարևոր է։ Տեսեք, մենք ինչքան բան կարող էինք օրինակի համար կանխել, եթե մենք այդ պատրաստություն ունենայինք, այդ ամեն ինչը տեղի ունենար։ Տեսեք, հիմա քաղաքական ուժերը շատերին, երբ որ ես հետևում եմ, ես համակրանք չունեմ ոչ մեկի հանդեպ, իսկապես չունեմ ոչ մի քաղաքական ուժի հանդեպ համակրանք չունեմ, բայց այսօր ավելի շատ զբաղված են ներքին իշխանության այդ ընդվզումներով, քան թե ասենք օրինակի համար այդ պաշտպանության գործունեությունները իրականացնելով։ Խնդիրը դրանում է, որ այսօր մենք այդ ամեն ինչը պետք է մի կողմ դնենք, իսկապես պետք է մի կողմ դնենք մեկը մեկի հանդեպ հալածանքներ եւ այլն, դա պետք է չլինի։ Ներկայիս պահին իսկապես մենք կանգնած ենք մի իրավիճակի առաջ, որ մենք կարող ենք պետություն կորցնել, իսկ պետություն կորցնելու դեպքում չեն լինի ոչ քաղաքական ուժեր, ոչ իշխանություն եւ ոչ էլ ընդդիմություն։ Հիմա սա այդ ծայրահեղ իրավիճակն է, որի մասին ես արդեն մի քանի անգամ խոսել եմ գրառումներով եւ հարցազրույցում տվել։ Պարոն Վարդանյան, ես կոնկրետ հատված կա, որտեղ կցանկանայիք լինել Արցախում, թե արդեն ՊՆ-ի հետ պետք է համագործակցեք։ Ես ցանկություն եմ հայտնել, գտնվում ամենադժվար տեղը, որտեղ ես տեղեկություններ կան, որ կա մի հատված Արցախում, չեմ ուզում ասեմ, դա իհարկե ճիշտ չի համարվի, որտեղ որ լինելու են վարձկան աղաբեկիչներ, որը որ մենք իսկապես ձգտում ենք հենց այդտեղ մենք լինենք։ Իրենց հետ հենց արճակատումը փորձում ենք մեր վրա վերցնել, ճիշտ է, փոքր քանակով, բայց դա փորձում ենք անենք ամենայն դեպս։ Մարտական ոգին ինչպեսին է։ Հիանալի։ Հիանալի։ Չեք պատկերացնում, մեր ազգը ամեն օր մեզ զարմացնում է։ Մենք դայերով կարող ենք, հազարամյակներով կարող ենք ապրել, բայց ամեն վարքյան օր առ օր մենք ինքներս մենք կարող ենք զարմացնել։ Եվ երիտասարդները, եւ տարիքով, եւ կանայք, եւ երեխաները հիանալի է մարտական ոգին, բոլորը պատրաստ են, բոլորը զգաստ,
ոգևորված եւ սպասում են այն մեր վերջնական հաղթանակին, որ ինչ կմաղթեք հայ ժողովրդին բա։ Համբերություն, ցավակցում եմ բոլոր այն մարդկանց, ովքեր կորցրել են հարազատներ, չնայած հիմա դեռևս մենք տեղեկություններ ավելին չունենք, բայց բոլորին ցավակցում եմ, բոլորին մարդկանց այն ընտանիքներին, որ կորցրել են այս պատերազմի ընթացքում, կորցրեցին եւս մեկ անգամ մեր իսկ դարավոր երևի կարելի ասել, չեմ սխալվի, դարավոր ճշնամու ձեռքով եւս մեկ անգամ մենք կորցնում ենք տուն, հող, տարածք, կյանքեր։ Նրանց ցանկանում եմ համբերություն, ես ինքս կորցրել եմ հայր արցախյան պատերազմում 90-ականներին, ես դա գիտեմ ինչ բան է, իսկապես ես դա գիտեմ, բայց մենք այդ ամենով հանդերս մենք պետք է լինենք զգոն, մենք պետք է լինենք միասնական եւ մենք պետք է հաղթանակ տանենք։ Սա մեր ցային պատերազմն է, որ մեզ տալու է վերջնական ազատություն եւ անկախություն։ Կարո՞ն վարդան երկազգային ժողովում մասնավորապես հենց ընդդիմադիրները այդ Մարոկյանը լուսավորեց այդ հարցը, բարձրացրեց, ասաց, որ այլևս պետք է միացում պահանջել։ Այս հարցին ո՞նց եք նայում։ Սա իրատեսական է այս պահին, կարո՞ղ է այդ հարցը օրակարգել։ Ես միանշանակ կողմ եմ։ Ես քանի որ տեսեք, ներկայիս պահին մեր պետությունը կանգնած է ռեալ վտանգի առաջ, այսինքն մենք այսօր կարող ենք կորցնել պետություն։ Իսկապես այդ վտանգը կա ներկայիս պահին։ Սա ոչ թե ոտնձգություն է Արցախի եւ Արցախի բնակչության, մեր հայրենակիցների նկատմամբ, սա ոտնձգություն է մեր հայրենիքի, Հայաստանի, ամբողջ հայության նկատմամբ։ Սա տեղի ունեցավ Սիրիայում 2014 թվականին եւ խնդիրը նրանում է, որ այս ոտնձգությունները շարունակվելու են, քանի դեռ մենք վերջնական լուծում չենք տվել այդ խնդրին։ Մենք տեսեք, Արցախը համարում ենք խնդիր, Արցախը Արցախի խնդրի մասին են խոսում, բայց Արցախը խնդիր չէ, Արցախը խնդիր չկա։ Մենք ինքներս պետք է որոշում կայացնենք, վերջնական մեր որոշումը պետք է դարձնենք քայլեր, եւ այդ քայլերով մենք շարժվենք առաջ։ Տեսեք, ամբողջ հայազգը ոտքի է կանգնել, ամբողջ աշխարհով մեկ, եւ ներկայիս պահին մեր պետությունը, մենք որպես պետություն այդ հնարավորությունն ունենք։ Մենք կարող ենք ոչ միայն մեր ներքին քաղաքական դաշտը միավորել հենց այդ խնդրի լուծման համար, ինչպես մեր քաղաքական ուժերն են արձագանքում երբեմն, նաև մենք կարող ենք այդ մեր ամբողջ համահայկական, ամբողջ ազգի ուժով մենք այդ հնարավորությունը ունենք, որպեսզի կարողանանք այս խնդրին վերջնական լուծում տանք, որպեսզի մենք այլևս երբեք այսպիսի վտանգի առաջ չկանգնենք։ Եթե մենք շարունակենք սա թողնել օդից կախված կամ ինչ-որ խնդիրները մենք թողնենք չլուծված, եթե նույնիսկ այսօր դադարի այս պատերազմը, մենք ինչ վստահություն ունենք, որ մի քանի տարի հետո կամ տասնյակ տարիներ հետո մեր երեխաները, այն մեր ապագա սերունդները չեն կանգնելու սնու վտանգի առաջ։ Մենք դիտակիտենք, որ դա լինելու է, քանի մենք ունենք երկ կողմանի ճշնամիներ, ովքեր որ եղբայրաբար միաձուլված պատրաստ են վերացնել մեր ազգը, մեր հայրենիքը, պատրաստ են իսկապես, եւ նրանք, տեսեք, այսօր հետաքրքիր մի լուր կարդացի, որ Թուրքիան Թուրքիայի մասով պարոն Վարդանյան ինչ կասեք հայտարարություն արած մամուլի ասուլիսի ժամանակ, ասաց գիտակցենք, որ մենք ոչ թե ըստեղության Ադրբեջանի դեմ ենք կռվում, այլ հենց Թուրքիայի։ Տեսեք, իրականում մենք երբեք էլ Ադրբեջանը մի քիչ կոպիտ կարող է հնչել, բայց ասեմ, Ադրբեջանը այդքան դուխ չունի, կոպիտ միգուցե չհնչի, բայց դուխ չունի նա կռվելու մեր հետ։ Իրականում մենք միշտ կռվել ենք Թուրքիայի դեմ։ Միգուցե եւ անուղակի ձևով Թուրքիան իր գործունեությունը, իր ուժը ցույց է տվել մեզ։ Մենք դա բոլորս դա լավ գիտենք, շատ լավ դա հասկանում ենք։ Մենք դա իմացել ենք, բայց երբեք չենք արձագանքել։ Մենք հասկացել ենք, որ անուղակի ձևով Թուրքիան իր ազդեցությունը փորձում է ընդլայնել տարածաշրջանում եւ օգտագործելով Ադրբեջանին փորձում է բավականին ծավալուն գործողություններ իրականացնել, որպեսզի իրենց այդ պանթուրքյան այդ ծրագիրը կարողանան իրականացնել։ Դա չի լինելու, դա ես եմ ասում։ Եթե մենք պետք է կռվենք ամբողջ աշխարհով մեկ, թեկուս եւ լուսնի վրա, յուրաքանչյուր թուրքի դեմ, մենք կկռվենք, դա չի լինելու։ Մենք այս ցերուններն ենք, որ ճիշտ է, մենք մի քիչ ուշ ենք սովորում մեր սխալներից, բայց մենք սովորում ենք։ Հիմա մենք այն ցերուն ենք, որ սովորել ենք։ Մենք սովորել ենք 90-ականներից, մենք սովորել ենք մեր ցեղասպանության դասերը մենք լավ ենք անցել, մենք նաև սովորել ենք 2016 թվականին մեր քարոզիա պատերազմի ժամանակ, իսկ հիմա մենք դա ապացուցելու ենք, որ մենք պատրաստ ենք, մենք այդ դասընթացները լավ, միգուցե եւ թերացումներ եղել են, ես ընդունում եմ, որ դա եղել են, բոլորս դա հասկանում ենք։ Հիմա եթե մի ինչ որ մեկը փորձի քաղաքական տեսակետից կամ քաղաքական հայտարություն անի, որպիսի կոպիտ ասած ցույց տա, որ տեսեք, ես ոչ ես կողմ եմ, ոչ ես կողմ, դա սխալ կլինի։ Մենք պետք է նախ ինքներս ընդունենք, որ մենք թերացել ենք, որպեսզի կարողանանք հասկանանք ինչի մեջ ենք թերացել, այդ թերությունը մենք կարողանանք ուղենք։ Մենք հիմա կա ունեցել ենք թերություններ, բայց դրանով հանդերս մենք ծայրահեղ եւ վերջնական թերություններ չենք ունեցել։ Մենք կարող ենք դեռևս մեր պետությունը բերել այնպիսի մի
այնպիսի մի իրավիճակի, որտեղ որ իսկապես մենք կարող ենք դարերով ապահովել մեր, ոչ միայն մեր համար, այլ մեր ապագա սերունդների համար արժանի, անկախ, ազատ Հայաստան։ Միացյալ իհարկե, ինչու ոչ, Արցախը բոլորս էլ հասկանում ենք, որ Արցախը մերն է, դա ոչ մեկ չի ժխտում։ Միգուցե եւ դիվանագիտական տեսակետից Արցախը մենք ներկայիս պահին մեզ ձեռնտու է, որպեսզի լինի որպես անկախ երկրորդ հայկական պետություն, ես դա հասկանում եմ, մենք այդ քայլն էլ պետք է անենք, բայց այսօր ճանաչելը Արցախը որպես անկախ պետություն կամ միացումը Հայաստանի հետ, այդ տարբերակները միանշանակ պետք է քննարկվեն, եթե ոչ, ապա ինչու ենք մենք բոլորս հավաքվում եւ գնում Արցախ, իմաստավորն է։ Եթե մենք դա պետք է հիմա չանենք, ապա այսքան զոհերի գնով այն բոլոր երիտասարդներ, այն բոլոր մարդիկ, ովքեր որ հավաքվել են, ոգևորված պատրաստ են միջև վերջի արյան կաթիլը պայքարել, ինչի համար է, եթե մենք դա պետք է չանենք։ Իսկապես ներկայիս պահին ես կոչ եմ անում բոլոր քաղաքական ուժերին միասնական, անխտիր վերջ դնել բոլոր խոսակցություններին, միանալ այս Արցախի եւ նաեւ ինչու ոչ, մեր պետականության անվտանգության այս պատերազմական իրավիճակի այս խնդրի շուրջ եւ միասնական հայ ազգի հետ միասնական իրենց խոսքն ասեմ, բոլորը անխտիր, բոլորը դադարեն խոսել մեկը մյուսից, բա դադարեն մեկը մյուսի հետևից լուտանքներ թափել կամ չգիտեմ, որ կոպիտ ասած արդեն հոգնել են, ժողովուրդները հոգնել, իսկապես մարդիկ, ովքեր որ ամեն ինչ կորցնում են ներկայիս պահին, մարդիկ հոգնել են, մարդիկ այսօր ցանկություն ունեն իսկապես տեսնել միասնական հայրենիք, իրենց երեխաների ապագան փորձում են տեսնել ազատ եւ անկախ երկիր, ինչու ոչ, անվախ Հայաստանը։ Դրանից ավել ներկայիս պահին ներկայիս քաղաքական ուժերը չեն կարող տալ, այնպես որ իմ խնդրանքս իհարկե նաեւ պահանջս, միացեք, եթե ոչ վաղ քաղաքական ուժերը, պետություն եթե չեղավ, քաղաքական ուժերը մեզ պետք չեն։